Արդեն 5-րդ օրն է նստածուցի մասնակիցները չեն լքում Բաղրամյանի պողոտան։ Նախ տրամադրվածության մասին, իշխանը դեռևս պատրաստ ցուցարարների խումբը կամ ընդհանրապես ցուցարարները իշխանը դեռևս պատրաստ մնալու այստեղ։ Կուզեի նախ մի փոքրիկ ուղում ցուցարարներ չէ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որոնք իդեպ պահանջատեր են հենց այստեղից էլ պատասխանը, որ այնքան ինչքան անհրաժեշտ կլինի, մենք կմնանք դրսում պահանջատեր լինելով, որովհետև այնպես չի, որ պահանջը դրեցինք ու գնացինք տունը սպասենք պատասխանի։ Մենք հասկացանք, որ մեր երկրում այդպես չի լուծվում հարցեր, ուստի դուրս ենք եկել փողոց ու մնալու ենք մինչև վերջ, մինչև լուծում խնդրի։ Իսկ չեք դիտարկում, հնարավոր չէ արդյոք, որ ոստիկանությունը կամ ընդհանրապես իշխանությունը սպասում են մինչև ձեր համբերությունը հատի եւ դիմեք ինչ-որ գործողություն, իրենք էլ դիմեն համապատասխան գործողություն։ Միգուցե, չեմ, ոչինչ չեմ կարող ասել, քանի որ իրենց կողմից, իրենց քայլերից որևէ բանից տեղյակ չեմ։ Որպես համակարգող խմբի անդամ, դժվարություններ արդեն չեն առաջանում կազմակերպման, զսպման առումով։ Ոչ, որովհետև այստեղ բոլորը իրավեր գիտակից քաղաքացիներ են, ու բարձրախոսով մի կոչն անգամ բավական է, որ այստեղ բոլոր հարցերը լուծվեն։ Մի կոչը պարզապես, ու գումարած դրան նաև բազմաթիվ մարդիկ կան, մեր ընկերները այստեղ երթի մասնակիցները նստածույցի, որոնք իրենք են հսկում խաղ կանոնը, որովհետև այստեղ եթե պատտվեք երթի մեջ, նստածույցի մեջ, կտեսնեք, որ բազմաթիվ մանկահասակ երեխաներ կան, տարեց մարդիկ կան, այսինքն բոլորն էլ հասկանում են, որ երթը խաղաղ է, այստեղ կան ցանկացած տարիքային մարդիկ ու որևէ մեկը իրավունք չունի խախտել մնացած մարդկանց հանգիստ ու առավելևս վտանգել այստեղ խաղաղ ցույց իրականացնող մարդկանց անվտանգությունը։